Այսօր պատրաստում ենք բուրատայով, թզով, ռուկոլայով եւ բալզամիկով աղցան, եւ որ ամենակարևորն է, նշելու ենք Instagram-ում մեր 30,000 դառնալը։ Մեր հարևանների վերանորոգման աշխատանքների ձայնի ներքո եկեք սկսենք։ Առաջին հերթին մեզ հարկավոր է թուզը լվալ եւ կլպել։ Այնուհետև իրան ինչ-որ մի բանով ծածկում ենք, ցանկալի է իհարկե պիշիվոյ պլյոնկայով, բայց քանի որ ես չունեմ, վերցնում ենք բաժակը եւ սխմրտում ենք նրան։ Արդյունքում ունենք սենց տեսք, որից հետո վերցնում ենք բուրատան, առանց վնասելու դնենք մեջտեղում։ Արդեն պատրաստի շարիկը դնում ենք ռուկոլայի վրա, մի փոքր ձեթ ենք ավելացնում, ավելացնում ենք բալզամիկը։ Լավ, սպասեք, ես կտարածեմ։ Եվ այս հրաշագեղ մոմով եկեք շնորհավորենք ինձ։ Էլենաս 30,000-ը դառնա 60,000, ծլես, ծաղկես, բարգավաճես։ Փչենք։ Եվ իհարկե այս շեդևրը պետք է փորձարկենք։ Իրականում ահա որ թանկ ստացվեց ու դժվար։ Ուշադրություն, առաջին կծը։ Շատ բալանսավորված ու իդեալական համ ունի։ Թուզը ու բալզամիկը իրար հետ են խառնվել, ինչ որ հետաքրքիր քաղցրություն են տալիս։ Ռուկոլան էլ բուրատայի հետ է խաղում։ Մի խոսքով, ես սա կգնահատեմ 10-ից 1 լիմոն։ Եթե դուք էլ եք սիրում սենց էքսպերիմենտներ, հաստատ արժի փորձել։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք։ Հետևեք ինձ, որ չկորցնեք, որովհետև մենք շուտով կդառնանք 40,000։